Ապարանի կենտրոնում կառուցվում է կանանց եւ տղամարդկանց համար առանձնացված հասարակական զուգարան։ Եթե քաղաքը ցանկանում է լուրջ հայտ ներկայացնել զբոսաշրջության ոլորտում, պետք է ունենա անհրաժեշտ ենթակառուցվածքներ, սա հստակ է։ Հիմա, երբ քաղաքի կենտրոնն ամբողջությամբ վերափոխվում է, համայնքային իշխանությունը ուշադրություն է դարձնում նաև այս հարցերին, որ հետո նույն տարածքում նորից շինարարություն չարվի։ Նույն կենտրոնական հատվածում կառուցվում է նաև շների համար նախատեսված հատուկ տարածք զբոսայգի, սա եւս դուր կգա զբոսաշրջիկներին։ Կարճ ասած, քաղաքի կենտրոնում շինարարական եռուզեռ է քաղաքապետ Եղիազարյանի ամենօրյա հետևողականությամբ։ Որոշել է՝ Ապարանը ոչնչով չպետք է զիջի եվրոպական քաղաքներին։ Քաղաքի ամբողջ կենտրոնը կունենա նաև անսահման գեղեցիկ ու նորաձև գիշերային լուսավորություն, համապատասխան քաղաքի նոր տեսքին և ոճին, այսինքն՝ հրապարակին հարող բոլոր չբարեկարգված տարածքներն այժմ բարեկարգվում են, անգամ շենքերի ետնամասերի երեսպատումն է կարգի բերվում, փոխվում են տանիքները։ Այդ ամենի շնորհիվ աշխատանքների ավարտից հետո միջինում զբոսաշրջիկը Ապարանի կենտրոնում կանցկացնի 2-ից 3 ժամ։ Ենթակառուցվածքների առումով շատ փակագծեր դեռ չեն բացվում։